Գտնենք հավասարման արմատը, վարժություն 617։ Լուծենք D, E, Z օրինակները։ 5M գումարած 6,2 հավասար է 9M գումարած 4։ Այստեղ փակագծեր չկան, փակագծերից ազատվելու կարիք չկա, պարզապես պետք է նման անդամները խմբավորենք 5M հանած 9M, 9M-ը հավասարման աջ կողմից տեղափոխում ենք ձախ կողմ, նշանը փոխում է, հավասար է 4 և 6,2-ը տեղափոխում ենք հավասարման աջ կողմ, նշանը փոխում է, մինուս 6,2։ 5M-ից հանած 9M 4M, մինուս 4M և 4-ից հանած 6,2, քանի որ մինուս 6,2-ը բացարձակ արժեքով ավելի մեծ է, քան 4-ը, մինուս նշանը նշում ենք և 6,2-ից հանում ենք 4։ 6-ից հանած 4,2,2, այսինքն մինուս 2,2։ Մինուս նշանները, ինչպես տեսնում ենք, հավասարման երկու կողմերում ունենք, և եթե գտնենք M-ը և բաժանենք մինուս 2,2-ը մինուս 4-ի, ապա կունենանք դրական թիվ։ Լավ, գրենք, ուրեմն մինուս 2,2 բաժանած մինուս 4։ Երկու բացասական թվերի քանորդը դրական թիվ է, ուրեմն 2,2-ը պետք է բաժանենք 4-ի։ 2,2-ը դարձնենք անկանոն կոտորակ, 3 անգամ 2 6, 6 գումարած 2 8, այստեղ գրենք 8, 8 երրորդ, բաժանած 4-ի, բաժանած 4-ի, այսինքն բազմապատկած 1/4-ով։ 4-ը և 8-ը կկրճատենք 4-ով, այստեղ 1, այստեղ 2, 2 անգամ 1, 2, 3 անգամ 1, 3, 2 երրորդ։ M-ը հավասար է 2 երրորդի։ Այժմ լուծենք E օրինակը։ E օրինակում կրկին չունենք բանաձևեր, պարզապես նման անդամների միացում ենք կատարելու 1,1 M հանած 2 երրորդ N, այստեղ ուրեմն վերևում, այստեղ տարբեր տառեր են գրված, այստեղ էլ պետք է լինի M, նույն տառերը, կամ պետք է լինի N, կամ պետք է լինի M։ Գրենք մենք M, 3/4 M հավասար է 25 երկրորդ, միանգամից արդեն կարող ենք տեղափոխել 1/8-ը հավասարման աջ կողմ, մինուս 1/8։ 1,1/8-ից հանենք 3/4։ Այստեղ դարձնենք անկանոն կոտորակ, 8 անգամ 1, 8 գումարած 1, 9, 9/8 M, հանած 3/4 M։ 3/4-ը դարձնենք 8 հայտարարով կոտորակ, այսինքն համարը չէ, հայտարարը բազմապատկենք երկուսով, որ ավելի պարզ երևա, 6/8 M հավասար է 25 երկրորդից հանենք 1/8։ Կարող ենք նաև բերել ընդհանուր հայտարարի։ Գրենք 8, 8-ը բաժանած 2-ի 4, 4 անգամ 25, 100, 100-ից հանած 1։ Այստեղ 9/8-ից հանած 6/8, ստացանք 3/8։ 3/8 M հավասար է 99/8։ M-ը հավասար է 99/8-ը բաժանած 3/8-ի, M-ը հավասար է 99/8-ը բազմապատկած 3/8-ի հակադարձ կոտորակով 8/3, 8-երը կկրճատվեն 1, 1, 99 և 3-ը կկրճատվեն 3-ով, այստեղ 1, այստեղ 33, 99 բաժանած 3-ի հավասար է 33-ի։ M-ը հավասար է 33։ Եվ այստեղ լուծենք Z օրինակը, այստեղից կարող ենք գրել 10-ից հանած 4.9 հավասար է մինուս 4.7 գումարած 8, այստեղ ունենք միայն 10-ուն, 10-ուն հավասար է և մնացածը միանգամից տեղափոխենք, այսինքն ունենք ձախ կողմում միայն մինուս 4.9-ը։ Մինուս 4.7 գումարած 8 և տեղափոխելուց հետո նշանը կփոխի 4 կդառնա պլյուս 4.9։ 10-ուն հավասար է մինուս 4.7-ը գումարենք 4.9-ին, ավելի հեշտ կլինի, հետո կգումարենք վերջում 8-ը։ 4.9-ից անենք 4.7։ 4-ից հանած 4.0, 9-ից հանած 7, 2/10։ 2/10-ը իհարկե կարող էինք գրել 1/5։ Երկուսով կկրճատենք համարիչ հայտարարը, գումարած 8։ 10-ուն հավասար է 8-ին գումարած 1/5 հավասար է 8.1/5։ 8.1/5-ը հավասար է 5 անգամ 8, 40 գումարած 1, 41/5, ուն հավասար է 41/5-ը բաժանած 10-ի, այսինքն բազմապատկած 1/10-ով։ Ուն հավասար է 41 40-րդ, դարձնենք խառը թիվ, այսինքն ամբողջ մասը առանձնացնենք, կստացվի 1 ամբողջ, 41-ը բաժանած 40-ի 1 ամբողջ, մնացորդում 1 և հայտարարում 40։